Այստեղ ընտրում եք մուտքագրվող գումարի չափը։ Կարգավորումներ բաժնում ընտրեք ձեզ հարմար տարբերակը։ Այստեղ գործարքի տևողության ժամանակահատվածն է։ Որքան ժամանակը երկար, այնքան եկամուտը փոքր։ Կլինեն դեպքեր, երբ վերլուծաբանը կպահանջի մի քանի դրամարժույթ։ Ամեն մեկի գործարքը կկատարվի հա այդ մասից։ Վերադառնանք սկզբնական։ Առաջին անգամ հարկավոր կլինի հաստատել, այնուհետ առանց դրա, ինչն էլ ավելի կարագացնի գործարք բացելու գործընթացը։ Ես արդեն բացեցի իմ առաջին գործարքը դեպի ներքև։ Քանի որ ունեմ անպատասխան գիտելիք, արդյունքն այնքան էլ լուսալի չի լինի։ Վերլուծաբանի շնորհիվ հաջորդ գործարքների թիվը շատ անգամ մեծ կլինի, այսինքն կար ժամանակահատվածում մեծ եկամուտ։ Ամեն անհաջող գործարքից հետո մեծացնում են գումարի չափը։ Շատ ժամանակ դրամադրել չեմ կարող, փորձեմ կար ժամանակահատվածում ծանոթացնել ձեզ մեր մեթոդին։ Դարձյալ մեծացնենք։ Ամեն հաջող գործարքից հետո վերադառնում ենք առաջին քայլ՝ 30 ռուբլի։ Նորից մեծացնում ենք գումարի չափը։ Նորից վերադառնում առաջին քայլ՝ 30 ռուբլի։ Նորից մեծացնում ենք գումարի չափը։ Ես 7 ռոպեում կարողացավ հաստատել 44 ռուբլի։ Կարծում եմ վատ արդյունք չէ։ Մեր նորաստեղծքայինն աշխատում է մեծ եռանդով, այնպես որ սեղմեք պատվիրատուցը, որպեսզի նոր թողարկված տեսանյութերը լինեն ձեզ հասանելի։ Եվ լայք, եթե այն ձեզ դուր եկավ։ Սիրով սպասում ենք ձեզ մեր խմբում։ Շնորհակալություն։Բարև բոլորին, այսօր կփորձեմ գումար աշխատել IQ Option կայքի միջոցով։ Ուրեմն սա բավականին ռիսկային, բայց լավ շահութաբեր տեսակ է գումար աշխատելու համար։ Ուրեմն այստեղ կատարելու ենք խաղադրույքներ, այսպես ասած, թե այս կուրսը կիշնի, թե կհելնի, կբարձրանա։ Հիմա եկեք նախև առաջ գումար ավելացնենք այս կայքում, սեղմենք պապոլնից բալանս, ու այստեղ մենք ստանալու ենք պլյուս 25% մեր ավելացրած գումարի չափով։ Եկեք մենք կավելացնենք մինիմալ գումարը, $10-ի դեպքում $13, եկեք ավելացնենք $12, որպեսի ստանանք իմ ցանկացած թիվը $15, քանի որ, այսպես ասած, այդ խաղադրույքները կատարելու եմ որոշ մեթոդիկայով, ականարեք այստեղ պետք է ընտրեի VMZ կաշելյոկը, ընտրելեի Visa card, ուրեմն $15, պիրիցիկը ապլատի, բացեց արդեն վեբմանի վճարման էջը, հիմա գրենք մեր լոգին պարոլը, այստեղ պալուչից կոդ պես պլատնը,
Ինձ մոտ արդեն եկավ նամակը, գրում եմ կոդը 216, պլատյոշ, պատվերժդայու և վերջ, մենք 12 դոլար ավելացրինք մեր հաշվի համարին, իմ արդեն հեռախոսը կարող ենք անջատել, դնել մի կողմ և արդեն կենտրոնանանք այս խաղադրույքի վրա, ուրեմն կայքի հասցեն կլինի տեսենյութի ներքևում, կարող եք այցելել, եթե ձեր դուրն էլ գա, կարող եք դուք էլ մտնել գումար աշխատել այս կայքի միջոցով, բայց հիշեցնում եմ, որ սա ռիսկային է և եթե 18-ից բարձր չեք, խորհուրդ չեմ տա օգտվեք այս կայքից, կամ սրան նման ընդհանրապես կայքերից, ուրեմն ինչը մեզ մոտ այստեղ տեղի ունենում, եկեք մի քիչ հեռացնենք, ունենք մենք 57 վայրկյան ժամանակ, որպիսի կատարենք խաղդրույք, եկեք տեսնենք, ուրեմն ինչ է կատարվում այստեղ, կուրսը գնալով իջնում է, եկեք, հա չէ բարձրացավ, ես ուզում էի վիշը դնեի, չնայած թող իջնի և դա մեզ ավելի ձեռք է տալիս, սպասենք այս 28 վայրկյանը, 25 վայրկյանը և վերջում դնենք խաղադրույք, որպիսի ավելի մեծ շանսեր լինի այդ հաղթելու, այստեղ ենամից ինչ-որ ինձ նամակ եկավ, լավ այդ նամակը հետա, իմ այստեղ ունենք ավելի կարևոր գործ, եկեք դնենք, չէ լավ չստացված,